Սեպտեմբերի 24-ից 30-ը Ռուսաստանի անապակ քաղաքում տեղի է ունենալու աշխարհի գավաթի առաջնությունը, որին մասնակցելու է Հայաստանի կիկբոքսինգի ազգային ֆեդերացիայի հավաքականը։ Մենք լավ նախապատրաստվել ենք այս առաջնությանը, քանի որ ազգային ֆեդերացիան ամեն ինչ արել է, ստեղծել է բոլոր պայմանները մեր բոլոր մարզիկների համար, որպեսզի լավ նախապատրաստվեն այս առաջնությանը, ստեղծել է բոլոր պայմանները մեր բոլոր մարզիչների համար, որպեսզի միայն մարզիչների ուշադրության կիզակետում լինեն մարզիկների մարզումները, համոզված ենք, որ մենք ունենալու ենք քաշային կարգում մրցանակային տեղեր, չեմ ուզի խոսել հաջողությունների մասին, վերադառնալուց Հայաստան արդեն տղաները ցույց կտան իրենց հաջողությունները, արդեն իրենց արդյունքներով։ Հայաստանի կիկբոքսինգի ազգային ֆեդերացիայի հավաքականը անապահ է մեկնելու 16 մարզիկով, 2 մարզիչով և 1 մրցավարով։ Ֆեդերացիայի փոխնախագահ Վարդան Աբգարյանը, ով նաև մրցաշարի գլխավոր մրցավարն է, նույնպես հաղթանակի սպասելիքներ ունի հավաքականից։ Այս մրցաշարին մենք երկար ժամանակով ենք պատրաստվել, մեր տղաները մասնակցել են ակումբային առաջնությանը և լավագույնները մեդալակիններին հնարավորություն է տրվել մասնակցելու Հայաստանի առաջնությանը։ Եվ Հայաստանի առաջնությունը վերջում մենք արդեն ընտրեցինք ավագ մարզիչի և այն ղեկավարների շնորհիվ, որոնք մասնագիտական կրթություն ունեն այդ հաշիվը անելու համար, և ընտրեցինք լավագույն տղաներին, և այդ տղաները մասնակցեցին մի շարք մրցաշարի։ Դա եղավ Սևսովյան գավաթի առաջնությունը, որտեղ մասնակցեցինք բոլոր ֆեդերացիայի հավաքականով, դրանից հետո մասնակցեցինք Ղարաբաղում կայանալիք մեր կինգբոքսինգի մրցաշարին։ Ես ուզում ներկայացնել, որ Ղարաբաղում ունենք մեր մասնաճյուղը ազգային կինգբոքսինգի ֆեդերացիայի, Արցախի հանրապետության կինգբոքսինգի ֆեդերացիան, և այս մրցաշարին մասնակցում ենք շատ ուժեղ կազմով։ Ես ուզում ներկայացնել, որ ֆեդերացիայի նախագահ Գառնիկ Հայրապետյանը շատ ուշադիր է եղել այս մրցաշարին կազմակերպելու և պատրաստվելու համար, և նաև մեր հավաքականի մարզիչ Արթուր Արշակյանը այս մրցաշարին պատրաստելու համար շատ խելացի հմտորեն մոտեցի այս մրցաշարին, և այս մրցաշարին մենք ուղեգիր ենք ձեր բերել մասնակցելու, բոլորը չեն կարող մասնակցել այս կարևոր մրցաշարին, և այս մրցաշարին ամենակարևորությունը տալիս եմ նրան, որ հավաքականի մեծահասակները, որոնք կբերեն ուղեգիր մասնակցելու Թուրքիայում կայանալիք աշխարհի վակոյի առաջնությանը, որը կկայանա Թուրքիայի Անտալիա քաղաքում, և հույսով եմ, որ մենք կունենանք ուղեգիրներ և այնտեղից էլ կբերենք, որտեղ այդ մեդալները մեզ շատ կարևորում է Թուրքիայից բերել և Թուրքիայում բարձրացնել եռագույն դրոշը։ Հավաքականի ավագ մարզիչ Արթուր Արշակյանն էլ վստահեցնում է, որ տղաները գերազանց մարզավիճակում են։ Մրցաշարի մասնակից 72-ների շարքում նա չի բացառում, որ կա պոտենցիալ մրցակից և ուժեղագույն երկիր, բայց նույնիսկ ուժեղագույների հետ հավասարապես մրցելու և արդյունքներ գրանցելու հարցում նա նույնպես լավատես է։ Մրցաշարին նախապատրաստվել ենք 3 փուլով, տղաները անցել են լավ մարզահավաք, ունեցել ենք դրանին մարզահավաքներից առաջ ունեցել ենք մրցաշարեր, որոնք այդ մրցաշարերը հաղթելով տղաները արդեն ուղեգիր են ձեռք բերել, որպեսզի մասնակցեն այս մրցաշարին։ Այս մրցաշարին մենք ամեն տարի կարելի ասել մասնակցում ենք ու ունեցել ենք բավականին հաջողություններ։ Նորից հիմա այս տարի մասնակցելով այս մրցաշարին գնում ենք հաղթելու, գնում ենք մեր եռագույնը բարձրացնելու նպատակով։ Մոտ 70 երկիր մասնակցում է այս մրցաշարին, պոտենցիալ երկրներից կասեմ, որ մեր հարևոր պետությունն է ուժեղ, Ռուսաստանը հենց ինքը ունի լավ հավաքական, որ բազում հաջողություններ են ունենում, բայց դե մեր համար դա էական չի, մենք գնում ենք հաղթելու, գնում ենք մեր պետության դրոշը բարձրացնելու, գնում ենք մեր ֆեդերացիան ներկայացնելու, ու ուզում եմ խորին շնորհակալություն ես հայտնել Գառնիկ Հայրապետյանին, ֆեդերացիայի նախագահ, որ ինքը մեծ աջակցություն ա ցույց տալիս ֆեդերացիայի մարզիկների և մարզչական կազմի համար, ամեն ինչ ջանք ու եռանք չի խնայում, որպեսզի լավ նախապատրաստվեն, լավ տղաները լավ մարզավիճակում գտնվեն, մասնակցեն մրցաշարերին, ու մեր ամենամեծ նպատակը, ինչպես պարոն Աբգարյանը ասեց, մեր ամենամեծ նպատակը Թուրքիայում կայանալիք մեծահասակների աշխարհի առաջնությունն է։ Շեշտը դնում ենք նաև այդ մրցաշարի վրա, ուզում ենք մեր եռագույնը ծածանվի Թուրքիայում։ Իմ տղան կինգբոքսի ֆեդերացիայի շնորհիվ բարձր արդյունքներ է հասնում, և հույսով եմ էլի ավելի բարձունքների կհասնի, որտեղ ֆեդերացիան ամեն ինչ անում է մարզիկների համար։ Անչափ շնորհակալ եմ ֆեդերացիայի նախագահից, բոլոր անձնակազմից, որ իմ տղային այս սենց կարճ ժամանակում հասցեցին սենց աստիճանի, սենց բարձունքի։
անչափ շնորհակալ եմ եւ հույսով եմ ավելի բարձունքների կհասնի, որովհետեւ ֆեդերացիայի նախագահը ամեն ինչ անում է իր մարզիկների համար։